Թեքվեցինք դեպի Շորժա ճանապարհը։ Այս սովետի վաղ հիշում եք, մոտել էր ստեղ։ Մենք որ Կապուտակ Սևանում հանգստանում էինք, մեկ-մեկ գալիս էինք ստեղ, նստում էինք, եկում էր Սևանը։ Սևանը տես, սևացավ։ Հա։ Էս է, հա էր, Կապուտակ Սևան։ Եկանք Կապուտակ Սևան։ Մեր երիտասարդության Սևան։ Հա, ստեղ։ Այո, հիշողությունները։ Ինչքան ենք հանգստացել, մի քանի անգամ։ Երկու թե երեք անգամ։ Հա, դե երկուսը 100%։ Հիշում եմ, որ պապան Դիլիժան չկարողացավ պուտյովկա, ու այս Կապուտակ Սևանը առաջարկեց, ես ունենց կասկածով, բան, տրամադրությունս ընկած։ Իսկ որ եկանք էստեղ էլ չէի ուզում Դիլիժանը հիշեի։ Մի խոսքով մեկը մեկից լավ տեղեր։ Դե հիմա ես կանգնելով զբաղվեմ։ Այսենց տեղ է, հա։ Հիշում ես էս կաֆեն։ Էս էր սենց քնձռոտել է, չէ, Անայ ջան, էն կողմը կա։ Էն կողմը կար հացա։ Էստեղ կաֆե էր շատ լավ։ Անայ դա, բայց որ դեռ մենք ստեղ ենք, ստեղ ենք։ Հա։ Երևի Ինեսը երևի 5-6 տարեկան էր, 7 մաքսիմում։ Դե գնանք մի հատ ստեղի գներն էլ ճշտենք, պարզենք, իմանանք։ Կապուտակ Սևան։ No. Да. Սա սովետի վաղտ չորրորդ ուպրավլենիին էր։ Հիմա, եթե չեմ սխալվում, Քոչարյանինն է։ Իսկ կարող է սխալվում եմ, չգիտեմ։ Էն կողմը համենայն դեպս ինքը տուն ունի, այն ուղղությամբ։ Այս անձրևը ուժեղացավ։ Ու նկատում եք սովետական ոճը, հեսա ցույց տամ, այսոնց։ Պլաֆոնները, հա, այդ պիրիլաները։ Հա, դե ամեն ինչը նենց։ Լրիվ մոխրագույն դառավ Սևանը։ Այն ուղղությամբ ճաշարանն ա, իսկ մենք կմտնենք ստեղ։ Թուզ։ Դու սիրում ես, Անահիտ։ Մենք ուզում ենք շաբաթվա ընթացքում երկու հոգով գանք, ինչքան ա գինը։ Երկու հոգով, տեսեք, առաջին հարկի այս համարները 22,000 դրամ են։ Երկրորդ հարկում Տենց բան էլ ա ալնում, լույսերը տանում են։ Սևանում, հա, որ քամի ա լինում, մեկ էլ մի անգամ։ Ինչ ա ասում։ Հա։ Բան է, Երկրորդ հարկում։ Երկրորդ հարկում 28,000 դրամ են, իրանք դեպի լիճ նայող համարներն են։ Պատշգամբ կա։ Հա, պատշգամբով են։ Երկրորդ, երրորդ հարկերում է դրանք են։ 28,000-ի մեջ ի՞նչ ա մտնում։ Նախաճաշն է մտնում։ Միայն նախաճաշը։ Նախաճաշը։ Եթե ուզում եք ճաշ և ընթրիք, Այնտեղ այդ նույն տեղը։ Մեկ վայրկյան հեսա կասեմ, հա։ Հա, Վերևի համարները 20, հա, 28 ընթրիքը անձը 10,000 դրամ է, եթե երկուսից օգտվեք։ Ինչից օգտվենք, Եթե ճաշից ու ընթրիքից անձը օգտվում է երկուսից էլ, 10,000 դրամ։ Հա, հա, հա։ Եթե մի Անկախ նրանից ինչ ենք ուտում այնտեղ։ Հա, դուք պատվերը տալիս եք, մենք ստանդարտ այդ ճաշն ու ընթրիքը տալ, այսինքն ստանդարտ չէ, էլի ամեն անգամ տարբեր բաներ ենք տալիս։ Հա։ Ինքը ճաշը Մի խոսքով, 1500 ամեն մեկին 10,000 էլ այդ նախ 10 թե երկուսին իրար հետ 10։ Եթե երկուսից չեք ուզում օգտվել, օրինակ մեկ բանից եք ուզում օգտվել, մենակ երեկոյան ուտեք։ Դա արդեն բան անձը 5-5000 է։ Նայած էլի ոնց կօգտվեք։ Մի խոսքով ամբողջ օրը անձը 10,000, բացի ընթրիքից։ Ընթրիքը 28,000։ Նախաճաշը ներառված է, հա։ 28,000-ի մեջ։ Եթե ավելացնեք, ավելի։ Հա, բնականաբար տաք ջուր բան ամեն ինչ կա, չէ՞։ Իսկ հնարավոր է երկրորդ հարկում մի հատ համար հիմա նայենք, թե բոլորը զբաղված է։ Զբաղված են, այս շաբաթ կիրակի օրեր զբաղված են։ Լավ։ Եթե հանկարծ հնարավորություն ունենաք երկուշաբթի, երեքշաբթի գաք։ Մենք տենց էլ գալու ենք։ Երկուշաբթի, երեքշաբթի եք Հա, հա։ Հա։ Մի հատ հեռախոս տվեք, հա, մենք ձեզ զանգ կտանք։ Իսկ այն կողմ նայող համարները։ Այն մյուս կողմ նայող համարները, դրանք 32, իրենք միշտ մեծ համարներ են, էլի, 3 հոգու համար նախատեսված։ Չէ, այն կողմում է պետք է, Բայց մենք այնտեղ ենք միշտ վերցնում, որտեղ Դե մենք 4 հոգով ենք գալու, անայր։ Դե էս ավելի լավ է այս կողմին նայող։ Իհարկե, ավելի լավ է։ Հիմա մի հատ էլ բան ասեք, դուք շուտվանից եք ստեղ։ Մայրամուտը որտեղ է ալնում։ Ուզում եմ նկարեմ այսօր։ Մայրամուտը որտեղից է ալնում։ Դուք դու ես ամենահինը։ Արևածագ էս կողմից մայրամուտը։ Այն կողմից։ Ստեղից երևում է այդ մայրամուտը։ Երևի։ Դե ստեղից նայած ինչի նկատի ունեք, որ դրսից կերևա։ Հա, դրսից իհարկե, ռեսեփշնից չէ։ Չէ, բալկոնից լավ կերևա, ամենավերևի համարներից լավ կերևա։ Հա։ Դե լավ, համարը տվեք, մենք զանգ կտանք։ Քոթեջների գինը։ Քոթեջները երկու հարկանի տենց շենքեր են, իրանք 100,000 արժեն, իրա մեջ առաջին 3 սենյակով են, էլի, քիչ ավելի մեծ խմբերի համար են։ Հա, պարզ է, քանի հոգու համար է։ 6-7 հոգի կարող Մենք մեծ խումբ էլ ունենք, բայց 8 հոգի է մեր մեծ խումբը։ Տեղ չեն անի, հա, այնտեղ։ 8-ին մի քիչ նեղություն կլինի։ Հա, լավ։ Նայած կախված, կարող է երեխա լինի, Ինչ է ներառում։ Էլի նախաճաշը ներառում։ Անայ ջան, հեռախոսը դու վերցրու։ Հա, այս ֆոյեում ֆուտբոլի չեմպիոնատ էլ եմ նայել։ Այնտեղ էր տելևիզորը։ Ասենց, հայեր։ Ափսոս համար չենք կարա տենանք, զբաղված են սախ։ Հա, վիզիտկա չունեք, հա։ Այս սա է, Վիճակը, բայց ասաց հին գնացուցակ է։ Հա։ Թանկ է ավելի։ Ավելի Այստեղ թանկ թանկ է, են։ ուղղակի որպես բան կարող ենք տալ, այստեղ թանկ է։ Չէ, որ թանկայի մեծ ինչն է սա պետք։ Դե լավ, գնանք մի հատ տարածքներ նայենք։ Հա, մի րոպե, այդ բան մնացել է։ բիլիարդը բանը կա, երեխեք։ Հա, կա։ Հա, կա բիլիարդը։ Այդ Եկեք այդտեղ ձրի է բիլիարդը, թե առանձին գումար է, ժամով է։ 3000 դրամ։ Ոյ, 3000, հա։ Եկեք ես անձնական համար էլ ավելացնեմ, որտեղ լինում է։ Մյուս կողմի վրա գրեք, մյուս կողմի վրա մի բացա։ Բասե ինչ ունեք, չէ՞։ Ունենք, բայց հավաքովի այն բասեին։ վեր հավաքովի է, տեսակ բարձր Չէ, փոքր բան է, հա, երևի։ Նու շատ փոքր չի։ Հեսա կնայենք։ Հա, եղավ, շնորհակալություն։ Անձրևը լրջացավ, ես լրջացավ։ Ես մտածի կկտրվի։ Բայց ամպերը նենց է, որ լավ, մի քիչ սպասենք։ Քամով անձրև է քամի հետ միասին։ Հələ նայեք։ Ասենք կկտրվի, ես ավելի սաստկացավ։ Ա, տեսնում ես ոնց ուժեղացավ, իսկ դու ասում ես հեսա կկտրվի։ Սևանում անձրևները միշտ ուժեղ են շատ։ Դե մի բաներ ասեցինք Անահիտ։ Ափսոս։ Չէ, քամի չլիներ, կարայինք գնայինք, բայց քամին զոնտիկները կշպրտի։ Լավ, հələ մի քիչ սպասենք։ Դառավ կարկուտ։ Մենք էլ հույս ունենք, որ հեսա կկտրվի։ Բա ինչ հետաքրքիր է, բա հələ Սևանը նայեք ոնց է։ սպիտակ կարկուտով գնդակահարվում։ Հələ նայ ջուրը ինչ ձև է դառել։ Իա, նոր է, կար, Անահիտ ջան։ Դե սաղ կանգնած էին, տեղ չունեի դուրս գալու։ Կարկուտ շոու։ Բայց հավես է։ Այ որտեղ էր պետք երկրորդ հարկի պատշգամբը։ Այն կողմը նայել, այն կողմը։ Լույսի վրա ինչ է եղել։ Էստե մայրամուտ կմնա։ Չի, արի Ռիտին ասենք, որ մեքենան բերի նստենք։ Ում ասենք։ Ռիտին։ Հա։ Ուզում է, չէ, երեխեն, լույսը Ես չգիտեմ, կարա այնտեղից հանի։ Հա, ես քիթը դեպի էս կողմ եմ կանգնել։ Այ քեզ կարկուտ։ Արդեն մոտենալ էլ չի լինի, սաղ ջուրը անտեղ։ Դե չէ, կարելի էր գնալ այդ Պիրիլայի մոտից զոնտիկով նկարել, որտեղ Սևանը շատ սիրուն է։ Ա, Մարգարիտան եկել է։ Սիգնալ է տալի։ Հա։ Էլ ոնց գա, այն այնտեղ էլ տեղ չկա, չի կարելի այնտեղ քշել։ Չէ, այնտեղ բաներ են դրած, գարշուկներ են, ծաղկամաններ։ Դե լավ, գնանք նստենք, մեղք ա երեխեն։ Է, ինչ անենք, ուրիշ ձև չկա։ Դե զանգ տուր, ասա, որ հրաժարվում ես գալուց։ Դեռ ինչքան ա տևելու, այ մարդ։ Սաղ կտրվեց, հանգստացավ, բայց մայրամուտի ուղղությունը այդքան ճիշտ չի գտել, հա, ոնց որ այն ընկնեղ ա։ Անահիտը հրաժարվեց մեքենայից դուրս գա, հատակը լրիվ ջուր ա։ Էս էլ պլյաժը, լողափ։ Էն կողմ էլ չգնացինք, չիմացա այդ սրճարանը կա, չկա։ Լավ ցրտեց, հայր, ասեմ ձեզ։ Դե գնացինք։ Սա ինձ թվում է Best Western-ից լավ էր, բայց Հարսնաքարից վատ։ Հետո վատ ա, որ ստեղ կարկուտ գալի։